Սիրելի քույրեր եւ եղբայրներ, եթե հայրենիքի բնականոն վիճակը պահանջում է մի քիչ ավելի ջանքեր գործադրել, մենք պատրաստ չենք այդ ջանքերը մի քիչ ավելացնելու։ Այդ դժվարությունները կարող են կոմպենսացվել եւ կոմպենսացվել շատ բավարար այն հանգամանքով, որ այդպիսի միջակատել բացվում է Թուրքիայում։ Եվ ցեղասպանության ողջ արշավի նպատակը այն է, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը, որ թուրքական հասարակությունը դա ընդունի։ Եվ մեր խնդիրը պետք է լինի նրանց օգնել, որպեսզի նրանք իրենց պատմությունը թերթեն անաչառ հայացքով։